Deus, ano acan tainerit, ce eșa da veni șuter, era șan, era șan ce anapar, mă tnelu amena scăzbiți vor, de cătățunea ciune ei, bai să vor rășumă scară artelu. E așa mă răgoaneit, mi ce e sol, mi luci căriva, am ochi, te acan mi neți cărive, ca i-ați man. E vet, et paha vor bidi, deci apes, Tone mit az der derchka derchka teyev zum deine leute akin da ikhe vor kichin okna tsan da tekh das chem qaroganum da hashte vel okneli bavayet etke okneli limanar asajan san asran mer zamanaki het mushakutayin kyanki het mushakutayin es vari velumneri het kapvats inch mtorumner unek inch anhandstutsyunner unek gitek yes asem vor Անկեղծ ասեմ, ես այդ բաներին դետալներով չեմ մտահոգվում, երբեք դետալներին չեմ տրվում, գիտեմ դետալները, բայց չեմ, դրանք չեմ թողնում, որ ինձ իմ վրա իշխեն, բոլոր հոգսերը մանրամասնաբար գիտեմ, մի ամբողջ ընդհանուր երևույթ է տեղի ունեցածը։ Տեսեք հիմա կոնսերտերը եկան նոր ուժեր, նոր սերունդ, Շվեյցարիայում սովորած Արամ Հովանիսյան, որ գիտական գծով պրոյեկտոր է։ Նոր երևույթ է։ Մենք իմ երիտասարդության տարիներին այդպիսի մեկը չէ կարող հայտնվել այդպիսի գործի գլխին։ Ուրեմն սա երևույթ է, մյուս կողմից, այո, թողել ենք ազատ, որովհետև սովետի տարիներին ռադիոն հսկում էր, որ ռաբիսը ռադիոյով չնչի, կամ որևէ օտարամութ բան չմտնի եթեր, հիմա այդպես չէ, մենք ասեցինք, որ բոլորս ապրելու իրավունք ունենք մեր գեղագիտության, մեր խելք, մեր զարգացածության աստիճանով եւ այլն ու այլն։ Այն ուրեմն իրենք էլ մտան, կյանք մտան։ Եվ այս խառնակությունը չափազանց մեծ է։ Բնական է, եթե լիներ արգելելու այդ ձեր փայտը, այո, չէին լինի, բայց մենք չէ, որ հրաժարվեցինք արգելող այդ ձեռնափայտից, բոլոր բնակավարներով։ Այսինքն ուզում ասել, դա խառը միանշանակ երևույթ չէ, շատ տարբեր էջերից է, տարբեր աղբյուրներից գոյացած, տարբեր հիմքերի և բացատրություն նույնպես տարբեր ունեցան։ Տարիքում, երբ որ հասնում ես ինչ-որ նպատակի երազանքի, միշտ նորերն են ծնվում։ 80-ը ձեր համար հաստատ այն տարիքը չի, որ դուք ասիք արդեն հոգնածություն բան, բայց ձեր նման մարդու համար դա շատ քիչ տարիք է ինձ թվում ու վստահ եմ, որ շատ ուրիշ նպատակներ ունեք։ Այ ամենակարևորը որն է, որ հիմա եք դրել ձեր առաջ։ Ես հոգևոր երաշխիքի բոլոր մի քանի անգամ մտել եմ, մի քանի գործ ունեմ, ներսե շնորհելով աղոթքների շարք, երկու շարք ունեմ կրած։ Ստերեոթին այստեղ անելու լուրջ գործ կա, լուրջ գործ կա, և իմ պարտքն է հաջորդ սերունդին այս այդպիսի մի աշխատանքային ծրագիր փոխանցելը։ Ես դրա հոգս ունեմ ավելի շատ հիմա։ Այսինքն, երբ ասում ես մեր շարակարտները, մեր միշտադարյան հոգևոր տեքստերը, աղոթքներ եւ այլն, ինքան հարուստ կա, բացարձակ երաշուն չեկած, եկել են երաշուն այն կարողություններով, այն ուժերով, որոնք ստեղծել են մեր միշտադարյան հայրերը եկեղեցում, շնորհալի, կամ նարեկացի, այսօրվա մինչև վերջինը, որ Կոմիտասն է տարեց, բայց նրանք հիմնականում մեղեդիները եղել են, Կոմիտասի առածը դա կոմպոզիտորական արվեստ բերելն էր նույն մեղեդիների, բայց մեղեդիները պետք է կարողանան գոյացնել, կոմպոզիցիոն աշխատանք անել
բոլորովին ինքնուրույն։ Առանց ներսի շնորհալուն դիմելու, առանց նարեկացու տաղերին դիմելու նորից նորից։ Մայստրո, ամենացանկալի մաղթանքը ունից ուզեիք լսել, որ երկար ժամանակ չեք լսել ու ուզեիք լսել ձեր Հոբելյանի արդեն։ Աստվածին։ Ահ, երևակայությունս աշխատեցնեմ հիմա, ունից ուզեիք։ Ներողություն պիտի խնդրեմ, սենտիմենտալ կարող եմ, չէ՞, ինքնուրույն ուզեիք լսել, որը չկա։ Ինքնուրույն ուզեիք լսել, որը չկա։ Thank you.